Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը չի բացառում, որ 2020 թվականի նախագահական ընտրությունների վերջնական ճակատագիրը վճռվի դատարանում։ Այդ մասին Թրամփը հայտարարել է անցած գիշեր Սպիտակ տանը հավատարմագրված լրագրողների հետ զրույցում, պատասխանելով այն հարցին, թե որքանով է հրատապ Ռութ Բեյդեր Գինզբուրգի մահվանից հետո Գերագույն դատարանի դատավորի թափուր մնացած տեղի շուտափույթ համալրումը։ Ես կարծում եմ, որ այս ընտրությունների հարցը ի վերջո հասնելու է Գերագույն դատարան, ուստի շատ կարևոր է, որպեսզի այդ կառույցը ամբողջացված կազմ ունենա ինը դատավորներով։ Կիսված վիճակը 4-4-ի դեմ լավ բան չէ, հայտարարում էր Թրամփը։ Դեմոկրատները պահանջում են, որպեսզի Դոնալդ Թրամփը իր պաշտոնավարման վերջին շաբաթներին Գերագույն դատարանի դատավորի նշանակման շուրջ որևէ որոշում չկայացնի։ Նրանք մտավախություն ունեն, որ Գերագույն դատարանի նոր անդամի նշանակման ընթացքում Սենատում մեծամասնություն կազմող հանրապետականները կարող են առաջնորդվել քաղաքական և նախընտրական նպատակահարմարությամբ։ Վերջին անգամ նախագահական ընտրությունների ճակատագիրը Գերագույն դատարանի միջոցով է վճռվել 20 տարի առաջ 2000 թվականին, երբ Սպիտակ տան ղեկավարի պաշտոնի համար պայքարում էին Ջորջ Բուրջկրտսերը և Ալբերտ Գորը։ Ի դեպ, Դոնալդ Թրամփը հրաժարվել է խոստանալ, որ նոյեմբերին կայանալիք նախագահական ընտրություններում պարտություն կրելու դեպքում ինքը խաղաղ կփոխանցի իշխանությունը։ Տեսնենք, թե ինչ կլինի, անկեղծ ասած, փոխանցում չի լինի, կլինի շարունակություն, լրագրողի ճշտող հարցինի պատասխան հայտարարել է Թրամփը։ Նա նաև կրկին խոսել է այն մասին, որ փոստով քվեարկությունը, որին այս տարի համավարակի պատճառով կդիմեն մեծ թվով ամերիկացիներ, կեղծիքների տեսակետից բավական խոցելի է։ Ի դեպ, այս պնդումը հիմնազուրկ է, շատ նահանգներում վերջին մի քանի տարիներին քվեարկությունը անցկացվել է գրեթե բացառապես փոստով, և կեղծիքների դեպքերը հատուկ են դեն եղել։ Թրամփի խուսափողական պատասխանը դատապարտել են նույնիսկ մի քանի հանրապետականներ, այդ թվում 2012 թվականի նախագահական ընտրություններում հանրապետականների թեկնածու Միթ Ռամնին, որը ժամանակ առ ժամանակ հրապարակավ քննադատում է Թրամփին։